կանխավարկածը խախտելով ազգային ժողովում հնչեցվեց նաև ձեր տղայի անունը եւ այսպես հնչեց, որ ռուշատկա գողացողի հայրը։ Այսինքն դեռևս դատավարություն չի եղել, բայց այդպիսի արտահայտություն արդեն հնչեց։ Ես մի հատ այդ խոզի գլխին մի բան կասեմ։ Մենք միլիոն դոլարներով եկեղեցի ենք կառուցել, այ դատարկ։ Հələ ասա դու ինչ ես արել, դու ով ես այս քաղաքում, քո քաշը ով է։ Մեկն որ իր ազգ ու երամը գանի այդ տղայից։ Իր ազգ ու երամը դրա երեսը չի ուզում նայել։ Դրա հարևաններին լը գնացեք հարցրեք, դե դա ինչ բան։ Ես դրան ընդհանրապես խնդրում եմ, դրանից ինձի հարց մի տվեք։ Դա ով է, որ ես դրանից պատասխան։ Вообще դա ով է։ Вообще այս քաղաքում դա ով է։ Ես տուն առ տուն մարդկանց գիտեմ։ Ինքը ոչ միտեղ մի մարդու որ բարև ես տալիս, ասում է ոստիկան, միլիցիա, մի մարդու գիշեր ցերեկ ոստիկան ու միլիցիա, այդ դրա հետ կարող եք խոսել։ Եվ մի հարց էլ, պարոն Ղուկասյան, առջևում քաղաքի տոնն է։ Ինքը սիրում է Եվրոպա։ Դա Եվրոպան է սիրում։ Ինքը եվրոպական հակումներ ունի։ Հասկանում ես։ Ինքը սիրում է, խելագարում է եւ դրա համար է վատ եմ զգում։ Որ ես ասում եմ գնանք Ռուսաստան, իրանք չէ Եվրոպա։ Եվրոպան ուրիշ բաներ է, չէ, պարկեր ունի։ Ինքը խելագարվում է պարկերի համար, էլ աճում է։ Պարոն Ղուկասյան, դուք նաև չբացառեցիք, հա, նաև նշեցիք ձեր խոսքում, որ մարդկանց բանտարկում են հայրենասերներին, քրեական գործեր են հարուցում։ Օրինակ, որոնք կլինեն ձեր քայլերը, եթե ձեզ ձերբակալեն նաև փոխքաղաքապետերին։ Ես ձեզ մի բան ասեմ։ Լսեք, լսեք, մենք ամեն ինչ էլ ունենք, մեր Տերն Աստված է, հիշեք, ես միշտ ասել եմ, մեր Տերն Աստված է, մենք գիտակցաբար եկել ենք, մենք սիրում ենք մեր հայրենիքը, մեր քաղաքը, մեր ժողովրդին։ Մենք այնպես որ ոչ իրանցից վախեցող կա, ոչ քաշվող կա, ոչ էլ բանենող կա։ Հասկանալի է, ինչ ուզում է անել, մենք պատրաստ ենք։ Հիմա, եթե ուզում են հեղափոխությունը լինի Գյումրի քաղաքից, ես իրենց խոսք եմ տալիս, ինչ ուզում են թող անեն, հասկացա՞ք, կտեսնեն, թե ժողովուրդը ինչ կանի։ Այդքան բան։ Մնացածը թողնում եմ մեր ժողովրդին է։ Սա արդեն վերջն է, հասկանալի է։ Էլ սրանից Այսինքն Գյումրիից սկսվել է, Գյումրիից նորից սկսվել է։ Այո, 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 թող փորձեն։ Ինչքան շուտ փորձեն, այնքան շուտ կգնան։ Առջևում քաղաքի տոնն է, ես մի հատ հարցնեմ, չէ՞։ Արդյոք կառավարությանը, մարզպետարանին հրավեր ուղարկել եք, պետք է գան, մասնակցեն, կա այդպիսի Ճիշտ ասած, ես հրավեր ինչի պիտի ուղարկեմ, որ իրանք գիտեն քաղաքի օրն է, Գյումրի քաղաքը երկրինն է, դա առանձին չէ, իրանք գիտեն ամեն ինչ հայտարարություն արվել է, ուզում են մասնակցել, թող գան մասնակցել։ Ոնց գիտեն, Պաշտոնական հրավեր չի։ Ոնց գիտեն, թող այդ